ապեր եթե ավակվելու համար ես զանգել։ Մի ասա, որ իդեալի ծառեր դու ես արելու, պետք է ռեմոնտ անես։ Հա, ո՞վ ասել։ Բոլորը, ամբողջ քաղաքի իդեալը ցավակապել։ Իդեալ համակարգն իր 22 ամյակի կապակցությամբ պատրաստել է մեծ առաքընկալներ։ Այսուհետ կատարեք գնումներ իդեալ համակարգից եւ յուրաքանչյուր 220 000 դրամի գնումների դիմաց ստացեք 22% զեղչ, պլյուս 22 000 դրամի նվերներ ձեր ընտրությամբ։ Իդեալ համակարգ, դեպի կատարելություն։